Ողջունում եմ, որ եկել եք, շնորհակալ եմ, սա այս ծափերը մեր գերիներին իմանալու, որ իրենց հետքերով գնալու ենք ու իրենց վերադարձնելու ենք։ Այս կառույցը, որի մեջքի ետևում է, ունի անելիք։ Այո, ինչպես ճիշտ նշվեց, նրանք անում են հայտարարություններ, ասելով մեզ, թե տեղյակ են, գիտեն, որ մենք ճիշտ ենք, որ իրենք վերահսկում նայում են։ Ես ասում եմ, այլևս նայելու ժամանակ չկա։ Ասվեց, որ այո, միջազգային կառույցները արագ չեն գործում։ Արագն ինչքան է, 20 թվականից այս կողմ, 4 տարին արագության որ չափման մեջ է տեղավորվում, որ գործողություն չենք տեսնում։ Ինչ է կատարվում Բաքվի բանտերում։ Փակ, գաղտնի դատավարություն, ապօրինի դատավարություն, ես ավելորդ եմ համարում ասել, թե ինչու են առաջին տեղում նախ այդ մարդկանց տարել այնտեղ, ովքեր պայքարել են ինքնորոշման իրավունքի համար, այնինչ այս իշխանությունները դադարեցրել են տարածքային ամբողջականության մասին վեճ ու այդ մարդկանց էլ հետը հանցագործ, բայց սա թողնելով մի կողմ, այս դատավարությունները փակ են, գաղտնի, ումից են գաղտնի, ինչ պետական գաղտնիք կա այս դատավարությունների մեջ, ինչպես է համարձակվում Ադրբեջանը համարել սա իր ներքին գործը, եթե այնտեղ դատվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, այդ երբ դարձանք մենք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Ադրբեջանի ներքին գործը, ինչ են ուզում մեր գերիները, ընդամենը մի բան, այս կառույցներից, ովքեր լուր հետևել ու հասկացել են, որ մասնակցեն այդ դատավարություններին, որպեսզի դա չլինի փակ, որպեսզի լինի կողմ, որը կասի կպատմի աշխարհին, թե ինչ է կատարվում այնտեղ, ինչ ֆարս է կատարվում այնտեղ, ինչ շինծու հատորներով մեղադրանք է ներկայացվում իրենց ազգի, իրենց ծնված հողում ապրելու համար պայքարած մարդկանց վրա։ Ահա սա է իրենց ցանկությունը, եթե այդքան արդար է ադրբեջանական դատավարությունը, ումից են վախենում, դե բացեք միջազգային լրատվամիջոցների համար, դե բացեք այս կառույցի, ՄԱԿ կառույցի մասնակցության համար։ Նրանք ունեն, այո, ինչպես մանրամասն նկարագրվեց, մանդատ, իրավունք և պարտականություն ու պարտավորություն այնտեղ ներկա գտնվելու, բայց դուք գիտեք ինչ է կատարվում։ Ադրբեջանը համարձակվում է դա թույլ չտալ, ՄԱԿ-ին, այսինքն աշխարհին թույլ չտալ, անել այն ինչ իր մանդատի մեջ է, անել այն ինչի տակ Ադրբեջանը ստորագրել է, որ համաձայն է, որ կարվի։ Նա ոչ միայն իր ստորագրությունը, այլ աշխարհի ստորագրությունն է ճղել գցել մի կողմ։ Դե հիմա պատկերացրեք մեր խաղաղության պայմանագրի հետ ինչ է կատարվելու։ Սա առանձին թեմա է։ ՄԱԿ կառույցները ունեն պարտավորություն և մենք այստեղ այլևս չենք լսելու այն տեքստը, որ գիտեք ձեզ հասկանում ենք, մեզ հասկանալ պետք չէ, գործել է պետք։ Ուրեմն դուք կզանգեք ձեր Բաքվի գործընկերոջը, կասեք ներկայանալ այդ դատական գործընթացին և մեզ կտեղեկացնեք, զանգել եք թե ոչ, և ինչ են ձեզ պատասխանել Բաքվի իշխանությունները, հանդուգն և ամենաթողության մեջ գործող իշխանությունները։ Գիտեք ինչի են նրանք համարձակվում ձեզ վտարել Ադրբեջանից, որովհետև միևնույնն է ոչինչ չեք անում, ոչ միայն չեք անում, այլ դիրքավորվել եք անկարողի կարգավիճակում, ասելով թե դե չի թողնում, մենք ինչ կարող ենք անել։ Հասակ նրան, որ ձեզ վտարում է Ադրբեջանից, ու դա էլ բավական չէ, կոչ է անում աշխարհին վտարել իրենց երկրներից ՄԱԿ կառույցները, Ադրբեջանը նոր կանոնակարգ է թելադրում աշխարհին։ Ինչ եք լռում, ինչքան պիտի շարունակվի այս անամոթությունը, այս թատրոնը, չտեսնված մի բան է, աշխարհի բոլոր կոնֆլիկտներում, բոլոր ամենաարյունահեղ գործել է Կարմիր խաչը, ստեղծման օրից, այսօր Ադրբեջանը համարձակվում է
կարմիր խաչը վտարել Ադրբեջանից։ Իսկ գիտեք ինչու, որովհետև աշխարհի աչքի առջև կարմիր խաչի մեքենայից գողացան, առևանգեցին Վագիվ Խաչատրյանին եւ դատապարտեցին ադրբեջանական բանտում, որտեղ նա այսօր կրում է այդ դատավճիռը։ Այնքան անզոր ենք, որ անգամ դրանից հետո չենք կարողանում նրան վերադարձնել հայրենիք։ Սրա մասին է այս կառույցը։ Բայց գիտեք, այդպես չի լինում, եթե չպահանջենք, չենք ստանալու։ Եթե մենք էլ իրենց ըմբռնումով մոտենանք իրենց անկարողությանը, նրանք ոչինչ չեն անելու։ Ուրեմն, սիրելի հայեր, սիրելի հայ ժողովուրդ, երբ որ ասում ենք ՄԱԿ, եկենք հասկանանք աշխարհ, աշխարհի բոլոր երկրներ, նրանք նայում են, թե ինչպես է հայ ժողովուրդը վերաբերվում այնտեղ պատանդարված հայորդիներին։ Արդյոք գնում է նրանց հետևից, թե թքած ունի, մոռացել է, ձվածեղ է անում, հեծանիվ է քշում։ Ամոթ կլինի մեզ, եթե այնտեղ մի հայ գերի մնա։ Պատմությունը, մեր սերունդները մեզ սա չեն ներելու։ Սա վերքաղաքական, վերկուսակցական օրակարգ է։ Ես ձեզ խոստանում եմ, որ վաղը ձեր երեխաներն ասելու են, բա եթե մեզ գերի վերցնեին, սիրելի ծնողներ, դուք ինչ էիք անելու։ Եթե այս իշխանությունները շրջվեին մեջքով մեզ, դուք ինչ եք արել։ Եկեք մենք, որպես մի մեծ ծնող, ժողովուրդ, ով ծնել է այդ հայորդիներին, ովքեր պայքարել են ապրելու, ազատ ապրելու իրավունքի համար, մենակ չթողնենք։ Նրանք իրացրել են մեր բոլորի երազանքը, պաշտպանել հայ մարդու իր հողում ապրելու իրավունքը։ Դրա համար են դատապարտվում։ Այդքան ապերախտ, այդքան մոռացող, երախտամոռ մենք գտնվելու ենք, աշխարհը մեզ է նայում։ Ես չեմ խոսում այս իշխանությունների մասին, չշփոթեք նրանց մեզ հետ։ Ես տարբեր հանդիպումներում ասել եմ, այս իշխանությունները գնալու են, այսօր չի, վաղն է։ Նրանք գնալու են, մնալու ենք մենք մեր ամոթի հետ, որ չենք ստիպել այս կառույցին, այն կառույցին աշխատել։ Դժվարությունները ժամանակավոր են, ուժեղ է նա, ով ընկած տեղից կանգնում է, ոչ թե ով կանգնած է մնում։ Կանգնած կարելի է մնալ անընդհատ, բայց ով է կարողանում կանգնել նորից ու նորից, նորից ու նորից։ Ուժեղը նա է, ու կապ չունի այստեղ ոչինչ բացի կամքից, բացի որոշումից, բացի ինքնասիրությունից, հպարտությունից, արժանապատվությունից, այնպիսի հպարտություն, որը ազգային պատկանելության միևնույն ժամանակ հարգանքի մասին է մնացած բոլոր ազգերի հանդեպ։ Մենք հպարտանում ենք առաջի քրիստոնյա ազգն ենք, եկեք շարունակենք լինել այդպիսին քրիստոնյա խաղաղարար ու պահանջատեր մեր որդիների հանդեպ։ Ինչպիսի խաղաղություն դուք, սիրելի ժողովուրդ, կարող եք կրել հանդուրժել, եթե ձեր զավակին պահում են Բաքվի բանտում, դուք կարող եք այդ մարդու հետ խաղաղ լինելով ձեր որդուն գերության մեջ է պահում, բացատրեք ինձ այդ բանաձևը, սիրելի հայրենակիցներ։ Ուզում եմ այս խնդրին վերաբերվենք մեր բոլոր կարիքներից, մեր բոլոր պահանջմունքներից վեր։ Խնդրում եմ, սա մեր մասին չէ, սա մեր սերունդների, մեր պատմության մասին է։ Եկեք հետևողականորեն, այո, շատ դժվար է, գիտեմ աշխատանքից եք եկել, մեկը թույլատվություն եք վերցրել, մյուսիդ գործից են հանելու, եկեք վեր կանգնենք այս ճղճիմ, կենցաղային, սովորական մարդկային բաներից, որովհետև այսօր գերմարդկային ուժ է մեզ պետք։ Եկեք հավաքենք այդ ուժը, ստանանք դա իրարից, իրար կողքի կանգնենք ու պահանջենք այս կառույցից և հինգշաբթի օրը արդեն այն կառույցից, որ կրում ենք որպես պատիժ արդեն 7 տարի մեր ուսերին, որ գործ անեն։ Երբ Հայաստանի իշխանությունները կզբաղվեն այս հարցով, ես գիտեմ իրենց բանաձևը, երբ վախենան, որ որևէ հարցի պատճառով կարող է իշխանությունից զրկվեն, սա միակ բանալին է։ Ու եթե մենք ձեզ հետ
այնքան հայրենասիրություն, նվիրում եւ պատվախնդրություն կունենանք, որ մենակ չենք թողնի մեր հայ զավակներին Բաքվի բանտում, մենք կստիպենք սրանց անհանգստանալ։ Այս վերկուսակցական, վերքաղաքական ոգին եկեք գրենք ու չնայեք ով է կազմակերպող այդ ակցիա կլինի, ցույց կլինի, փողոցը կփակեն, գնացեք սիրելի ժողովուրդ, գիտեմ իրար հետ հաստ չենք, դա էլ են կարողացել անել, հարսանիքներում մարդիկ վիճաբանում են, ընծնունդներում վիճաբանում են, այլևս այդ անհաշտությունը մեր մեջ է, այս պառակտության հետևանքով, թող իմանան, որ չեն կարողանալու, որ իրենք այլևս անզոր են մեր մեջ սեպ խրել, այո, շատերի հետ ինձ եք հարցնում, անձամբ քաղաքական խորը տարաձայնություններ ունեմ, այս հարցի համար յուրաքանչյուրի կողքին եմ կանգնելու, ինձ համար մեկ է, եկեք վարվենք այդպես, որովհետև այս տղաները, առնվազն 23 գերիները, պիտի վերադառնան հայրենիք, ինչ գին ուզում է այս իշխանությունը, իսկ իր գինը իր աթոռն է, պիտի վճարի, եթե չի ուզում վճարի, թող վերադարձնի մեր տղաներին հայրենիք։ 26 թվականին, իսկ եթե մինչ այդ իրեն գոյություն ունենան, ընտրություն է։ Ինձ հաճախ ասում են, իսկ եթե պոպուլիստական քայլ անի իր ընկերոջ Ալիևի հետ պայմանավորվի, հետ բերի, որ ընտրվի։ Ժողովուրդ ջան, թող հետ բերի։ Մնացածը մենք կանենք միասին, արդեն ավելի համախմբված, ավելի գրագետ, հասկանալով, օրենքները փոփոխական են, ամեն օրենք, ամեն թուղթ փոփոխական է, ամեն բան, բայց այս խարանը մեր ճակատից չի մաքրվելու, եթե մենք հետևողական պահանջատեր չլինենք հայ գերիների վերադարձի հարցում։ Ու սա է իմ խնդրանք, հորդորը բոլորիս, դարձրեք դա ձեր անձնական օրակարգը, այստեղ կապ չունի ոչ ես, ոչ մյուս քաղաքական ուժը, ոչ ոք, ոչ Ռուբեն Վարդանյանը, ոչ Արայիկ Հարությունյանը, ոչ ոք, սա հայ ժողովրդի մասին է, ուրեմն ինչ անենք, Հասադուլի ամբողջ օրերին սիրելի ժողովուրդ, եկել ինձ հարցրել եք, ցավով, ջղայնությամբ, իսկ ինչ անենք, սենց նստելով հացադուլով տիկին Թանդիլյան, սրանք բան չեն անի, տո ես գիտեմ, ես նրանց ուրախություն չեմ պատճառի, հացադուլով բողոքանեմ, երջանկանան, անդառնալի վնասներից, որ կարելի է կրել հացադուլի հետևանքով, այդ ուրախությունը չեմ պատճառի, չէ, մենք այլ անելիք ունենք։ Առաջին հերթին որպես կարճաժամկետ մենք պիտի պահանջենք, որ այս կառույցները, միջազգային կառույցները, ովքեր մանդատ ունեն, մասնակցեն դատերին, որպեսզի մենք չստանանք տեղեկատվություն բացառապես Ադրբեջանի պետական լրատվությունից ու ամեն մի խոսքը, իդեպ սա էլ շատ կարևոր եմ համարում, ժողովուրդ ջան, այդ ֆեյսբուքչիստներին մի տրվեք, մի քննարկեք, մի քննադատեք որևէ գերու ասած, որևէ խոսք, որևէ տված ցուցմունք, որևէ հայի, գիտեմ ջղայնությունը մեծ է, հատկապես ցուցմունքներ տվողի հայի հանդեպ, հայի դեմ, հասկանում եմ, բայց Ադրբեջանը հենց դա է ուզում, որ դուք ատեք, որովհետև այն արցախցին, ասած այս ու նորից այդ ատելությունը, մոռացեք բոլորին, միշտ հիշեք, որ Ադրբեջանը ունի օրակարգ Հայաստանի ներսում, մի սպասարկեք այդ օրակարգը, թույլ մի տվեք նիկոլականներին ու լատենտ նիկոլականներին, քննարկումներ բացել, մի հատ եկեք հասկանանք տեքստերով, հասկանալու բան չկա, հայորդիները պիտի վերադառնան հայրենիք, մնացածը կհասկանանք ու կհասկացնենք, իսկ մենք վաղուց ենք հասկացել, ովքեր եք ու ինչով եք զբաղված։